հայ-ռուսական հարաբերությունների մասին ընտանեկան թերթով գաղտագողի անհեթեթ ծանուցումներ տվող երկիրն առհասարակ թերթով ղեկավարող Հավաստի աղբյուրն այսօր Իլուր աշխարհի հայտարարել է, որ արգելվում է ՌԴ ԱՊՀ գործերի Եվրասիական ինտեգրման եւ հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահ Կոնստանտին Զատուլինի մուտքը Հայաստանի Հանրապետություն։ Մարդու, ով միշտ աչքի է ընկել բացառապես իր հայամետ դիրքորոշումներով, մարդու, ում մուտքը դեռ տարիներ առաջ արգելվել է Ադրբեջան, Արցախ այցելելու եւ Ղարաբաղյան հակամարտությունում հայանպաստ դիրքորոշումներով հանդես գալու համար։ Սա աչքալուսանք էր Ադրբեջանին եւ Թուրքիային, որի քաղաքացիներն անարգել մուտք են գործում Հայաստան, պղծում ցեղասպանության հուշահամալիրը, որի պաշտոնյաները, որոնք բազմիցս հանդես են եկել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության դեմ հայտարարություններով, բայց Հայաստանի օրվա իշխանությունների կողմից չեն հրճակվել անցանկալի անձ, այլ ճիշտ հակառակը, արժանացել են նրանց բարեհաճությանը եւ բաց դռների քաղաքականությանը։ Ի դեպ, Կոնստանտին Զատուլինը հեղինակել է ՌԴ Պետդումայի 95 թվականի որոշումը, որից հետո Պետդումայի կողմից ճանաչվել է հայոց ցեղասպանությունը։ Հետևողականորեն հայ-ռուսական հարաբերությունները փճացնող օրվա իշխանությունը բացառապես սեփական իշխանության շահերից է մեկնաբանում Դաշնակից Ռուսաստանի խորհրդարանի պատգամավորի խոսքերը եւ անտեսում նրա հայամետ դիրքորոշումը, քանզի Հավաստի աղբյուրին չակերտավոր բացառապես սեփական աթոռն է հետաքրքրում, այլ ոչ երկրի շահը։ Թեպետ, ի գիտություն ձեզ, պարոն Զատուլինն արդեն հայտարարել է, որ Հայաստանի իշխանությունների հիստերիկ որոշումները չեն ազդելու իր հայանպաստ դիրքորոշման եւ գործունեության վրա։ Շնորհակալություն։